Այս պահին մենք գտնվում ենք Ասկերանի եւ Աղդամի սահմանին։ Մինչեւ այս կետը գտնվում է հայկական վերահսկողության տակ, մեջտեղում կարող եք տեսնել ռուսական խաղաղապահ զինվորներին, իսկ այն կողմում երևում է ադրբեջանական դրոշը։ Իսկ հիմա մենք գտնվում ենք Ասկերան քաղաքում, որը հենց քաղաքը նաև արդեն կարելի է համարել սահմանամերձ։ Կզրուցենք Ասկերանի բնակիչ Ալլա Արզումանյանի հետ, կփորձենք պարզել, թե ինչպիսի պլաններ ունի նա, ինչպիսի հույզեր եւ ինչպես է պլանավորում իր ապագան։ Ողջույն Տիկին Ալլա։ Տիկին Ալլա, ասեք, ինչ հեռավորության վրա է հիմա գտնվում Ասկերանը որպես բնակելի վայր սահմանից։ Ասկերանի սահմանը հիմա գտնվում է համարյա 200 մետր հեռավորության վրա, քանի որ բնակելի տարածքը իր մնացած կոմունիկացիաներով համարյա սահմանին է։ Դրա համար 200 մետր ասենց կասեի։ Տիկին Ալլա, վախ կա ձեր մեջ։ Ես իհարկե վախ չունեմ, որտեղ ինչից վախենում էինք արդեն կատարվեց, բայց բնակիչների մի 30%-ը իհարկե ունի այդ վախը, որտեղ գալիս են բնակիչները վերադարձել են համարյա բնականոն կյանքը նորից ընկնում է իր հունի մեջ, բայց կա մտավախություն, կա վախ երեխաներին, երիտասարդների մոտ, ջահել աղջիկների մեջ, որ ինչպես պիտի ապրեն այսպիսի ազգի հետ։ Իսկ ինչպես եք պատկերացնում ձեր եւ ձեր ընտանիքի ապագան այստեղ։ Ես պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության տնօրենն եմ, շրջանի ծառայության։ Ես իմ գործը նորից կշարունակեմ, թեկուզ ունենք կորսված 9 համայնք, 126 հուշարձան, որ մնացել է թշնամու թիկունքում։ Պիտի ապրենք, պիտի արարենք, նորովի օգնենք, նորից վերապրենք։ Անկեղծ ասած, ապագա այստեղ դեր մշուշոտ է, չեմ պատկերացնում ինչ պիտի կատարվի, մեր կարգավիճակը դեր հայտնի չէ, մենք ուր պիտի գնանք, բայց կարծում եմ կա ապագա։ Երբեք չեմ հուսահատվում, ես միշտ լավատես եմ։ Կփոխվի Ասկերանը, Ասկերանում ավերածությունը չի եղել, չեն ռմբահարել շատ, ռմբահարվել է տարածքը, կողքի կամուրջները, որտեղով տանկերներին անցնում, բերդի հիմնական զինանոցների վրա էին էլի կրակում, դրա համար ներսում շենքերը մնացել են, պատուհաններ են ջարդվել բան, բայց կա։ Տիկին Ալլա, իսկ այն տարածքների կորստով, որ հիմա դրվել է Ադրբեջանին, Ասկերանի շրջակայքում նկատի ունեմ, Ասկերանի բնակչությունը, բացի այդ տարածքները բնական կորցնելուց, էլ ինչ է կորցրել։ Ասկերանի ժողովուրդը կորցրել է մեծ հույսեր, որ շատ հողատարածքներ կան այնտեղ վարձակալած, երկարաժամյա վարձակալության տակ գտնվում են հողատարածքներ, որոնք այգիների են վերածվել, մշակվել են, նռան այգիներ, խաղողի այգիներ, ուրիշ մշակաբույսերի համար այգիներ, դաշտեր, եւ հավատացեք այդ մարդկանց 90%-ը վարկից օգտված մարդիկ են, որոնք հիմա մտածում են ինչպիսի ապագա պիտի իրենց սպասվի, այդ վարկը եթե չլուծարվի, եթե չէ, այդ մարդիկ պիտի գաղթեն ստեղից, իրանց այդ մտածելով տենց է, որտեղ ստեղ ուրիշ եկամուտ ստանալու միջոց չկա, բացի դրանից էլ մենք զգալի ժառանգություն ենք կորցրել այնտեղ, Տիգրանակերտ ենք կորցրել, մեծ Սպիտակ քաղաքն ենք կորցրել իր հնավայրով, դա էլ պետական կորուստ է։ Մի քիչ մասնագիտական հարց, ինչ եք կարծում, ինչ կլինի Տիգրանակերտի եւ այլ պատմամշակութային վայրերի հետ։
Տիգրանակերտի եւ մնացած պատմամշակութային վայրերի, ինչպես նշեցի, 126 հուշարձան ենք կորցրել, որից 10 եկեղեցի, 1 հնավայր, 1 արգելոց, Չանաղջի ավետարանոցում նույնպես համալիր 50-54 հուշարձան ունենք։ Այս կորուստը իհարկե մեծ է մեզ համար, բայց եթե ռուսական բանակը դադիվանքը սատար կանգնեց դադիվանքին, կարծում եմ, եթե Տիգրանակերտին էլ չկանգնի, մենք Պեղավայրը, հնավայրը նույնպես կկորցնենք։ Շնորհակալություն Տիկին Ալլա։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Ասկերան քաղաքում, զրուցեցինք Ասկերանի բնակիչ Տիկին Ալլայի հետ։